Եվ այսպես տարածաշրջանում տիրող լարվածությունը նոր փուլ է թևակոխում։ Իրանից արձակված անօդաչու սարքեր են խոցվել Ադրբեջանի տարածքում։ Երկրի արտաքին գերատեսչության տվյալներով մեկն ընկել է Նախիջևանի օդանավակայանի շրջակայքում, մյուսը դպրոցի մոտ, կա երկու վիրավոր։ Իրանի դեմ Միացյալ Նահանգների ու Իսրայելի սկսած ռազմական գործողություններից հետո սա առաջին ենթադրյալ հարվածն է Ադրբեջանի տարածքին։ Ադրբեջանի ԱԳՆ-ն հայտարարել է, որ իրենց տարածքի վրա այս հարձակումը խախտում է միջազգային իրավունքների նորմերն ու սկզբունքները։ Ադրբեջանը պահանջել է, որ Իսլամական Հանրապետությունը անհապաղ պարզաբանի միջադեպը, բացատրություն տա և ձեռնարկի անհրաժեշտ անհապաղ միջոցներ ապագայում նմանատիպ միջադեպերը կանխելու համար։ Բաքուն նաև իրավունք է վերապահում իրեն ձեռնարկել պատասխան միջոցներ։ Միջադեպի պատճառով Ադրբեջանում Իրանի դեսպանը կանչվել է արտգործնախարարություն։ Իրանական կողմին կներկայացվի խիստ բողոք և կուղարկվի համապատասխան նոտա։ Իրանական կողմն այս հարցով դեռևս որևէ պարզաբանում չի ներկայացրել։ Ay Allah.